ման ակնկալ էր առաջին ձյունը։ Առաջին ձյունը շատ մեծ ակնկալ էր մեզ համար։ Ուրախացնող էր։ Փոքր շատ է։ Այսինքն կիսատ բրատ։ Ես ամառվանից եմ պատրաստ։ Հա, պեջք են գառելու։ Ձմռանը։ Ինչ որ չափով հա։ Միաշք է պատրաստենք։ Չնասած հա պրոբլեմ էլ չունենք ձմռան հետ կապված։ Չէ։ Եվ շարունակում ենք պատրաստվել, հո այսպես չենք ամբողջ ձմեռ անցկացնելու։ Այսինքն գնել ենք փայտ, փայտ ենք վառելու, սեփական տունը